Այսօր ժամը 16:00-ի սահմաններում Վանաձորի Իսահակյան երկու շենքի բնակարաններից մեկից անգիտակից կոմատոզ վիճակով Վանաձորի բժշկական կենտրոն են տեղափոխվել հայր ու դուստր, 62-ամյա Համլետ ու 41-ամյա Ռիտաղուլյանները։ Նրանց հիվանդանոց են տեղափոխել Վանաձորի շտապօգնության բրիգադները։ Տուրիստների ծավակը, սակայն, չի բացառում խաշի ու կոնյակի համադրման արդյունքում վիճակի վատացման գործոնը։ Խաշը ուտելուց արդեն գլուխս պտտվեց, ես ասի հետ կոնյակից լավ, կարծտի, մի կերպ երկու կթալկերա ու ասեն դրի ոյկում, ու էլ ոչ մի բան չեմ հիշում, գիտակցությունս կորցրի, մեկ էլ ստեղ եմ իսկ տեսել։ Դուստրը Ռիտան, ով առաջին կարգի հաշմանդամ է, չկարողացավ պատասխանել մեր հարցերին։ Վերջին բանը, որ նա հիշում էր, լոգարանում վատ զգալներն ու մորը օգնության կանչելը։ Մեն ակալով կայացումը կանսով չի փայտովա, տանուտենց կաշ չենք վարում էլի, որ ասեմ կասի ամբողջ օրը վարել է, այդ մի ժամ կարող ակալով ուտը վարել է, նողանալուց այլ արդեն դուրս բան ժամանակներ էլի։ Բժշկական կենտրոնում ընդունման պահին բժիշկները երկուսի վիճակն էլ գնահատել են ծանր։ Բուժանձնակազմի ձեռնարկած օպերատիվ ու արդյունավետ միջոցառումներից հետո նրանց վիճակն աստիճանաբար կայունացել է։ Գայանե Սարգսյան, Տաթև Սարգսյան, Երկիրն Այսօր, Վանաձոր։